Փաշինյանը մեկնել է Մոսկվա, սակայն հայ զինվորականների զորահանդեսին չմասնակցեցին։ Սա դեմարշ է։ Այդ հարցը պետք է տաք զինվորականներին, բայց որ Փաշինյանը պարտավոր էր գտնվելու Մոսկվայում, դա նույնիսկ քննարկման ենթակա չէ։ Հիշենք, որ Մոսկվան հաղթողների քաղաք է։ Հիշենք, որ պատմությունը ճիշտ պահվում է Մոսկվայում։ Հաղթանակի օրվա մասին պետք է չմոռանանք երբեք, այս օրվա մասին, երիտասարդությունը չմոռանա, ինչ պետք է անենք։ Ամեն մի հայ, ես արդեն ասեցի, եթե ինքը իրեն համարում է ինքնությամբ հայ, ոչ թե օտար երկրների շահերը սպասարկող, նա պարտավոր է։ Մարդը ոնց է պարտավոր հաց ուտի, աղոթի, ապրի, այդ ձև ինքը պարտավոր է իր երեխաներին դաստիարակի, սովորեցնի, հիշեցնի իրանց պապերի հայրենի մեծ պատերազմի հաղթանակի մասին։ Եվ այդ հաղթանակով եւս մեկ անգամ եմ կրկնում, ոգեշնչի իր նոր սերնդին։ Շնորհակալություն։